կոչահայելով իմ զինակից ընկերներին, հայկական բանակի բոլոր մարդիկներին, անկախ ամեն տեսակ քաղաքական հոսանքների, քաղաքական խաղերի, դուք հայոց բանակի զինվորներ եք, դուք պարտավոր եք պաշտպանելու հայ ժողովրդին, հայ ժողովրդի սահմանները, հայ ժողովրդի անձեռն մխելիությունը, քաղաքական հոսանքները կգան և կգնան, գործ չունեք ոչ մի քաղաքական հոսանքի հետ, դա կարող է կործանման տանել մեզ, եթե զինվորները խառնվեցին քաղաքականության, մենք դրա արդեն արդյունքը տեսել ենք, երկիրը կործանվի, խնդրել եմ և խնդրելով պահանջում եմ, հեռու մնացեք քաղաքականությունից, հեռու մնացեք որևէ տեսակ քաղաքական հոսանքի կուսակցության անդամ դառնալուց, իսկ ովքեր օրինավոր կանոնավոր բանակի մեջ կմտցնենք, փորձենք կուսակցականությունը մտցնել գաղափարախոսություն տանել, ուղղակի պիտի դանք պաշտպանեն որպես դավաճաններ համապատասխան քրեական օրենսգրքի, բոլոր կամավորականներին, իմ հրաշալի ընկերներին խնդրում եմ, թշնամուն թողած, իրական թշնամուն թողած ձեր մեջ, ձեր կողքին, ձեր եղբայրների, ազգակիցների մեջ դավաճաններ մի փնտրեք, և եթե համաձայն եք ինձ հետ, վաղը չէ մյուս օրը, ընդամենը վաղը չէ մյուս օրը, յուրաքանչյուր շրջանից, Հայաստանը 36 թե քանի շրջան ունի չգիտեմ, յուրաքանչյուր քաղաքի յուրաքանչյուր շրջանից, եթե ընդամենը 10-15 տղա գա, մենք ունենանք 500 հոգոնաց, հոգանոց, ես խնդրում եմ ճիշտ հասկանաք, կարելի է հավաքել 10-նյակ հազարներ, ես ուզում եմ 500 հոգանոց մահապարտների մի զորագունդ, այդ զորագունդը պիտի կրվի ամենավտանգավոր տեղում, որտեղ ապրել մեռնելու հավանականությունը 50%-50%-ի նկատմամբ է, վաղը չէ մյուս օրը, յուրաքանչյուր շրջանից 10-15-ական հոգի միասին գնալու ենք կրվելու ամենաբարդ հատվածում, ու մենք հաղթելու ենք, որովհետև իրականում ոչինչ չի պատահել, որովհետև իրականում թշնամին նույն թշնամին է, որ ձեր առաջ փախչում էր, և մենք էլ նույն մենք ենք, ուղղակի խաթարվել է մեր հավատը մեր ուժերի նկատմամբ, հիմա հարկավոր է ևս մի հարված, հարկավոր է ևս մի արթնացում, ասես ցնցում, եւ ցնցում մենք պիտի անենք դարձյալ հին տղաներով, որպեսզի մեր բանակը մեզանից ոչ ոք չորվի,